Հայաստանի Հանրապետության տեղական ինքնակառավարման մասին օրենքի 68-րդ հոդվածի 4-րդ կետի համաձայն գումարել է նիստ համայնքի ղեկավարին անվստահություն հայտնելու օրակարգով, իրացնելով իր իրավունքները։ Դա ֆրակցիայի իրավունքն է, դա ավականու անդամի իրավունքն է։ Նիստի օրը առավոտյան ժամը 8-ին Ալավերդու համայնքապետը, համայնքապետարանի դիմաց, հրավիրել է հանրահավաք և նաև հանրահավաքի ընթացքում փորձ է արվել, հանրահավաքի մասնակիցներին հրավիրել շենքի ներս, փորձել են մուտքերը փակել և այդպիսով նաև խոչընդոտ կստեղծվեր ավականու անդամների իրենց իրավունքներն իրացնելու հարցում։ Սա առաջինը, երկրորդը, մենք տարածել ենք հայտարարություն, որ հանրահավաքի մարդաշատությունն ապահովելու նպատակով զանգեր են արվել մանկապարտեզների տնօրեններին, մշակույթի տների տնօրեններին, բուժամբուլատորիաների տնօրեններին, վարչական ղեկավարներին, քաղաքապետարանի ապարատի աշխատակիցներին և հորդորել, կոչ արել ժամը 8-ին լինել հանրահավաքի վայրում։ Ժամը 9:30 իբր բյուջեի քննարկում է տեղի ունենալու, տնօրեններին կոչ են արել հաշվապահների հետ ներկայանալ, երբ որ ժամը 10-ինքը անվստահության հարցներ և 9:30 իրենք բարձրախոսներով հանրահավաք էին համակարգում։ Սա ժողովրդավարություն է, թե ոչ, եւս մի քանի դիտարկում, ես ավարտեմ հարցերը կտակ, ավարտեմ այս հատվածը ու ձեր հարցերին Լուսնե ջան պատասխանեմ։ Նիստերի դահլիճի դուռը եղել է փակ, և գիտեք, որ անվստահության հարցի ժամը կարգավորվում է օրենքով, այսինքն եթե ժամը 10-ին ավականու անդամները չկարողանային լինել դահլիճում, հիմա էլ ասելու են ժամը 10:20-ը տեղի ունեցել ապօրինի է։ Սա ժողովրդավարություն է դուրս փակելը, թե ոչ։ Քվյատուփ, քվյախցիկ, քվյաթերթիկներ դրված չեն եղել, աշխատակազմից որևէ անդամ չի եղել, ապահովելու նիստի ընթացքը բոլորը հանրահավաքի են եղել։ Սա ժողովրդավարություն է, թե ոչ, և ամենակարևորը ներս են խուժել Ալավերդու համայնքապետ, ապրելու երկիր ուսակցության անդամներ, շրջել են քվյատուփը քվյարկության ընթացքում, դուրս են թափվել քվյաթերթիկները և տեղում անմիջապես քվյարկված 12 քվյաթերթիկ դարձել է անվավեր։ Սա ժողովրդավարություն է, թե ոչ, և վերջին կարճ դիտարկումն էլ անեմ ու ձեր հարցերին արդեն պատասխանեմ։ Ինչ եք կարծում, Ալավերդու ավականու քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն է, ինքն իր հերթին, իր համախոհներին, իր ընտրողներին պետք է կոչ անել գալ Ալավերդու համայնքապետարանի առջև իրաջակցություն իրեն, քաջ գիտակցելով, որ հնարավոր է բախումներ և արունահայեղություն լինի երկու խմբերի մեջ, թե պետք է հորդորեր իր համախոհներին չգալ, չլինել Ալավերդու համայնքապետարանի առջևում, որտեղ նմանատիպ զանգեր էին ստանում նաև մեզ ընտրող մարդկանցից, և գրությամբ դիմեր իրավապահ մարմիններին կոչ անելով ապահովել իրենց իրավունքների անխոչընդոտ իրացումը հասարակական կարգի։ Իսկ ո՞րն է ժողովրդավարությունը խլել, ժողովրդի ձայնը խլել, քվյախցիկը, քվյատուպը, հա, ամեն գնով հասնել։ Դուք չեք ընտրվել, փաստացի ԿՊ-ն չի ընտրվել, ստացվել է իրավիճակ, երբ որ այլ քաղաքական ուժեղ եկավար, դրա ժողովրդավարությունը ո՞րն է, գողանալ ավականու անդամների, ինչ-որ ձև համոզել իրենց բերել ձեր շարքի, դա է ժողովրդավարությունը, մեծ թվով ոստիկաններ տանել ընդեղ տեղակայել, դա է ձեր պատկերացումը։ Մանակ էստեղ էիք, հարգելի պարտադիր։ Հա, որտեղ այդ մասին էի խոսում, էլի, ինչ ա նշանակում խլել տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, պատասխանը Փայլակյան, քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը Ալավերդիում ընդդիմություն է, և ընդդիմության գործունեության իմաստը իշխանության գալն է քաղաքական դրամաբանության մեջ։ Շատ նորմալ է, որ ընդդիմությունը փորձում է դառնալ իշխանություն իրավական ճանապարհով։ Որն է իրավական ճանապարհը? Իրավական ճանապարհը տեղական ինքնակառավարման մասին օրենքի 68-րդ հոդվածի 4-րդ կետն է, վերջ։ Ոչ, նմանատիպ օրենք գոյություն չունի, գոյություն ունի հետևյալը, որ ավականու անդամների թվի մեկ նվազագույնը 1/3 ստորագրությամբ, Ալավերդում 27 ավականի է, այսինքն նվազագույնը 9 անդամի ստորագրությամբ կարող է գումարվել ավականու նիստ ցանկացած օրակարգով։ Ավականու 14 անդամի ստորագրությամբ գումարվել է օրենքի ուժով նիստ և կայացել է նիստ։ Պարոն Ակրճյան, 22 ավականի դեմոդրությունների ժամանակ փաստացի ապրելու երկիրը ավելի շատ ձայները հավաքել ու նաև հայ իշխանություն ձևավորել ավականի դեպ ցուցակներով։ Գլխավորում, սակայն դուք ձախողեցիք, ինչ ստացվեց այնտեղ Ալավերդում իշխանություն վերցնել։ Հիմա ստացվում է պարբերաբար խոսում եք ժողովրդավարության մասին, բայց տարբեր մեթոդներով ստիպողաբար փորձում եք այնտեղ, որտեղ ընդդիմություն
ընդդիմության ձեռքում իշխանությունը խլել ու ձեր ձեռքում ընդգրկել։ Տիկողաբարի հատվածը խնդրեմ հիմնավորեք վարձին պատասխանը։ Տիկողաբար, որ հանրությունն է ձայն ընդգրկել ապրելու երկրի, բայց հիմա ստացվում է, որ տարբեր մեթոդներով, անգամ օրենքով, հա, շրջանցել է, որ փորձում է համստաուցում։ Օրենքը որտեղ է շրջանցել։ Այսինքն խնդիրը գիտեք ինչն է, պարոն Մկրտչյան։ Միայն ձերբակության նախաձեռնությունն է, որ համայնքապետն է, չեք ներկա չի եղել։ Դուք գիտեք, որ մենք իրավունք ունենք այդ տեսարանը։ Միայն մեր խմբակցությամբ ունենք, բայց փորձերը այսպես հակառակորդից որևէ մեկին չեն։ Բոլոր ավականու անդամները անարդյունավետ մուտք են ունեցել։ Ալավերդու համայնքապետարան, այդ համայնքապետը։ Համայնքապետը ինչպես է ներել ուժեր քվեարկության ժամանակ նիստերի դարձ ու շուռ են տվել քվեար։ Եթե չեն թողել, ինչպես է այդ նիստերի դարձ։ Ես ձեր նախորդ հարցնել մի փոքր։ Ընտրությունների արդյունքները քաղաքացիական պայմանագիրը ստացել է 13 մանդատ, ապրելու երկիր նույնպես 13 մանդատ չի եղել։ Եվ Հայազգային կոնգրեսի 2% ձայն է հավաքել, 340 ձայն։ Խնդիր չկա, մենք էլ ես ասեմ, ուղիղ անդրադառնամ, ուղիղ ներխուժեցին խուլիգանական պահվածքով նիստերի դարիչ, ես նշեցի արդեն, շուտ տվեցին քվեարկությունները, հատուցին դուրս դարձրին 12 քվեարկած անվատերտը կանվավեր, անձնական վիրավորանքների տեղած և հնչեց դրան համարժեք պատասխան, բայց միևնույնն է, ես Ալավերդի համայնքի բնակիչներից առհասարակ կատարվածի համար ներողություն եմ խնդրում, բայց միևնույնն է, նշում եմ, որ համարժեք պատասխան է հնչել վիրավորանքին։